շաուրակում ենք մեր եթերը։ Արդեն մեկ ամիս է, ինչ յուրաքանչյուր շաբաթ օր 19:45 Շանթ հեռուստաընկերությունը ներկայացնում է պրեմիերա նախագիծը։ Այն բացառիկ հնարավորություն է տաղանդավոր հեղինակների և կատարողների համար, քանի որ մինչ այս տվերում մնացած ստեղծագործողներին բացահայտելու երիտասարդ և տաղանդավոր կատարողներին սեփական երգացանք ունենալու շատ լավ հնարավորություն է տալիս։ Բայց մինչ մեր հյուրերին անցնել, առաջարկում եմ դիտենք տեսային հոլովակ, աշխատանքային հոլովակ էսա, որից հետո այո, արդեն կներկայացնենք մեր հյուրերին։ Խնդրեմ։ Շատ գեղեցիկ է, մենք լսեցինք տեսահոլովակը, ավելի մանրամասն հիմա կզրուցենք արդեն պրեմիերա նախագծի պրոդյուսեր և ռեժիսոր Աննա Թադևոսյանի հետ և երգչուհի Արաքսիա Ամիրխանյանի հետ։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ես
տանկնիկություն անեմ, այսպես ասած, եւ հյուրասիրեմ ձեզ, թե Աննա, մի փոքր բացի փակագծերը, պրեմիերա նախագիծը ինչեր իրենից ներկայացնում եւ ովքեր կարող են մասնակցել նախագծին։ Գույնը բնութագրում։ Նախ եւ առաջ ասեմ, որ պրեմիերան արդեն այս փուլի մասին երևի մի փոքր ավելի ուշ խոսենք, ի սկզբանե այս նախագիծը մտածված, որովհետեւ մենք ունենք շատ Շանթ հեռուստաընկերությունը շատ երաժշտական նախագծեր, ձևաչափեր միջազգային եւ այդ նախագծերում իհայտ են գալիս շատ տաղանդավոր երգիչներ։ Սակայն նախագծերը ավարտելուց հետո առաջանում է շատ լուրջ հարց, այնը սեփական երգացանկը ունենալը, չէ՞, որ երգիչներին սիրում ես, նրանք կարող են կատարել տարբեր երգիչների երգեր, շատ լավ տվյալներ ունենալ, բայց ի վերջո երգչին սիրում ես իր երգով, իսկ երգ պատվիրելն ունենալ այսօր Հայաստանում բավական մեծ լուրջ ֆինանսների հետ է կապված, չէ՞, որ պետք է երգը գնել, այն գործիքավորել, ձայնագրել, այնուհետև բոլորս էլ գիտենք, որ տարբեր հեռուստաընկերություններով եւ ռադիոներով նույնպես շատ հաճախ վճարով է այդ ամենը եւ երգիչները, իսկ մեր նախագծների երգիչները հիմնականում այդ չեն գնում մոդայիկ տենդենսներին, 6-8 չեն երգում եւ այդ երգացանկ ունենալը ինքը ֆինանսական առումով շահութաբեր չէ։ Այդ իսկ պատճառով շատ հաճախ մեր երեխաները նախագծի ավարտից հետո հնարավորություն չունեին ունենալ սեփական երգերը։ Ճիշտ է, Շանթ հեռուստաընկերությունը ամեն կերպ աջակցում էր եւ շատ ձայնագրություններ արվել են հաղթողների համար, բայց տաղանդավոր երեխաները այնուամենայնիվ շատ էին եւ ծնվեց այս գաղափարը ունենալ մի նախագիծ, որը երգիչներին կնվիրի երգեր։ Եվ բացի դրանից մտածվեց, որ կան երևի թե շատ տաղանդավոր հեղինակներ, որոնք միգուցե հնարավորություն չունեն պարզապես իրենց երգերը որևէ տեղ ցուցադրելու, որևէ մեկին ներկայացնելու, որոնք ունեն պրոֆեսիոնալ համաձայն չեմ քեզ հետ, բայց ինչի՞ խնդրեմ։ Որ տաղանդավոր երիտասարդներ կան։ Չէ, տաղանդավոր երիտասարդներ կան, բայց շատ քիչ երգահաններ կան, ովքեր լավ երգեր են գրում։ Բնականաբար, հա, որովհետև մենք ստացանք մեծ քանակությամբ երգեր եւ այդ մեծ քանակությամբ երգերից ընտրեցինք 7-ը։ Ուղղակի ես երեկվա համերգն եմ դիտում եւ հասկացա, որ անգամ երգիչ երգչուհիներն են դժգոհում եւ նրանց համար չի այդ երգերը։ Հիմա դիսկոմֆորտի մեջ։ Նայեք ինչն է հետաքրքիր, այս նախագծի հիմնական առանձնահատկություններից մեկը որն է։ Ուրեմն երգիչը ունի 1 ժամ ժամանակ, որպեսզի լսի 7 երգ։ 7 երգիչը լսում է 7 երգեր։ Երգերը նախնական տարբերակում են, այսինքն վերջնական գործիքավորում չունեն։ Հիմնականում պետք է լիներ մեղեդին եւ խոսքերը եւ երգիչը այստեղ շատ կարեւոր փուլ է, որտեղ երգիչը պետք է ցույց տա իր ճաշակը, երաժշտական առաջինը, երկրորդը իր մտածելու ունակությունը, չէ՞, որ երգիչը արտիստից տարբերվում է հենց մտածելու ունակությամբ եւ ճիշտ կողմնորոշվելու ունակությունը։ Ճիշտ է, մենք իրենից առաջարկ երգիչը ինչով է տարբերվում արտիստից։ Արտիստ մտածող արտիստից, պարզապես մարդ, որ երգում է եւ մտածող արտիստ է, Սերգեյ, ինձ թվում է շատ տարբերություն կա, որովհետեւ դու կարաս դայնային տվյալներ ունենաս, կարողանաս լավ երգ երգել, բայց չկարողանաս քո համար լավ ճիշտ երգացանք ունենաս։ Ընդհանրապես ես զգացել եմ մտածելու գործում երգիչների մոտ մի փոքր դժվար է ստացվում։ Դե հենց այս նախագիծը նաեւ բացահայտում է երգիչների այդ ունակությունները եւս եւ այստեղ շատ լավ երևում է, որ երգիչը կարողանում է մտածել, իսկ որը չէ։ Ճիշտ է, մենք այն հարցի թող Արաքսյան պատասխանի։ Այո, Արաքսյան։ Բայց մտածելով կպատասխանես։ Այո։ Ասեմ, որ իր ձևաչափի մեջ նոր էր այս պրոյեկտը, ինձ շատ հետաքրքրեց, քանի որ ես խոսեմ իմ անունից, ինձ հնարավորություն տրվեց, որ ես կարողանամ իմ ճաշակի իմ ներաշխարհին համապատասխան տվյալ երգը, որը որ մեկ ուրիշ տարբերակով լսել եմ, դարձնեմ իմը։ Այս պարագայում շատ ուրախ եմ, որ հենց առաջին իմ երգով անցա գալա համերգ, հա, գալապուլ։ Արաքսյան 3 հոգի ընտրել են այդ նույն երգը առաջի տարբերակով եւ Արաքսյան պաշտպանեց այդ երգը կատարելու իրավունք, այսինքն ժյուրին առավել շատ դուր եկավ Արաքսյայի տարբերակը։ Ինչի համար շատ ավելի ուրախ եմ, որովհետև առաջին քայլն էր, որ կոնկրետ իմ մտածածով այդ երգը դարձրել է իմը ու փաստորեն շատերին դուր եկավ։ Իսկ հեղինակները չեն ընդվզում, որ ինչու էսպես երգեցի, փոխեցիր, էսպես արեցիր, անթարապես։ Չէ, նմանատիպ ինչ-որ կարծիքների չեմ հանդիպել երգահանների կողմից, երգահանի կողմից, որովհետև կարծում եմ, որ եթե արդեն երգը դրված է ինչ-որ մի պրոյեկտի մեջ, պետք է նաև այն մտավախությունը ու այն պատրաստվածությունը լինի, որ երգը կարող է տարբեր ձևերով փոփոխվել։ Բայց երգերի մեջ շատ քիչ ես տեսնում տարբերություն, կարծես թե գործիքավորումը միատեսակ լինի։
Այդ դա ձեզ չի օգնած։ Դե նա կիսաեզրափակիչ հենց էտա, որ շատ հաճախ եմ ինչ-որ կոմենտների հանդիպում, նույնիսկ ես սոցիալական ցանցերին շատ եմ հետևում, հասկանում եմ, որ գիտեք, առաջին նախագիծն է, միջև վերջ կանոնները կարծես թե չեն հասկանում։ Կիսաեզրափակիչ փուլի առանձնահատկությունը այն էր, որ պետք է լիներ ընդամենը երկու գործիք։ Այսինքն սա այն փուլն է, երբ որ երկիչը ցույց է տալիս իր ոճը, սա վերջնական գործիքավորում չէ։ Կարող եմ մեկը երգը վերցնել սարքել R&B, մյուսը blues, օրինակ, իսկ երրորդը rock, բայց երկու գործիք ունենք ընդամենը բեմի վրա եւ այսպես մոտավոր գործիքավորում։ Հետագայում եթե դու կարողանում ես պաշտպանել քո երգը, այսինքն երգը արդեն դառնում է քոնը, ինչ եղավ, ինչ են նկարահանվել այս հոլովակները հիմա, դա էլ բացատրեմ, երբ որ դա դառնում է քոնը, դու այն պետք է երգես արդեն գալահամերգին, այստեղ արդեն արվում է վերջնական գործիքավորում։ Իսկ ով է անելու գործիքավորումները, դե գործիքավորումները արդեն արված են եւ ձայնագրությունները արդեն արված են, մեր կիսաեզրափակիչ փուլը ավարտվել է եւ այսօրվանից սկսած հաջորդ փուլն է, այսպես ասած, սկսվել։ Մենք նկարել ենք 6 աշխատանքային, ես այսպես եմ անվանում, աշխատանքային հոլովակներ, որտեղ սրանք տեսահոլովակներ չեն, բոլորի համար հավասար պայմաններ պետք է ստեղծեինք, նույն տաղավարում, պարզապես հաճելի վիդեո շարքով, որովհետև երկերը երկու շաբաթ անց մեջ պետք է եթեր գնան Շանթ հեռուստաընկերությամբ, դար 21 հեռուստաընկերությամբ եւ մեր երկիչները այնտեղ հյուրընկալվելու եւ ռադիովանով։ Եվ երկու շաբաթ մարդիկ հնարավորություն կունենան լսել այդ 6 երկերը եւ վերջում արդեն գալա համերգի ժամանակ այդ 6 երկերից ընտրել, այսպես ասենք, մենք անվանում ենք աշնանային եթերաշրջանի հիթը։ Այն դավագույն երգը, որի համար կնկարվի վերջնական տեսահոլովակը եւ այդ երգը արդեն կմտնի ռադիովանի ռոտացիայի մեջ արդեն դար 21-ով եւ այլ արիքներով եթեր կհերարցակվի եւ կդառնա հաղթող։ Ես մի անգամ էլ հարցնեմ, ով է անելու գործիքավորումը։ Գործիքավորումները արել է Արմեն Ձամուկաշվիլին։ Ձեր համար անձն ձեր դեմքից հասկանում եմ, որ անծանոթ անուն, եւ Գիսանե Պալյանը։ Եվ միշտ իրանք են անելու բոլոր գործերը։ Գիտեք ինչ, ոչ մի գուցե, որովհետև մենք, նայեք, առաջին նախագիծը ինքը միշտ ընդհանրապես աշխարհում ձևաչափերը շատ երկար ժամանակ են հարկվում, մենք էլ բավականին երկար ժամանակ աշխատել ենք այս ձևաչափի վրա, մոտ 1 տարի։ Եվ մի գուցե երկրորդ եթերաշրջանում ինչ-որ բաներ փոխվի, որովհետև երկրորդ եթերաշրջանը լիդեպ օգտվելով արդից ասեմ, որ առաջին եթերից հետո այնպիսի մի հոսք սկսվեց երկերի եւ երկահանների, որ անմիջապես մտածեցինք, որ կարելի է երկրորդ եթերաշրջանը սկսել։ Եվ առաջինը դորդուբես արեցինք եւ արդեն ուզում եմ ասել, որ մի քանի օրից հայտարարությունը կլինի հեռուստատեսությամբ, այնպես որ այն բոլոր երիտասարդ երկահանները, որոնք ցանկություն ունեն, կարող են իրենց երկերը բերել Շանթ հեռուստաներում մասին, երևի թե դուք հետս ավելի շատ կհամաձայնվեք, որովհետև անցել է ընդարը, երբ որ գործիքավորումը, ասենք Փոլ Մակարտնիի բոլոր գործիքավորումները կարելի է մի հատ սինթեզատորով անել, պրոբլեմ չի, այն ժամանակ ուրիշ էր, իսկ հիմա յուրաքանչյուր անգամ ռաբիզ երգիչը, ասենք մի հատ այնպես գործիքավորումը անում, որ ասենք Կարլոս Սանտանան էլ կնախանձեր, չգիտեմ, ոլունը կնախանձեն, որովհետև շատ բարդ է իրականում։ Հիմա դրա դառն է, հիմա այդ գործիքավորումը դա երկի 70%-ն է, էլի է։ Եվ հաճախ դժգոհում եմ, որ երկերը գողացված են որոշ տեղերից, փոխված են եւ այլն։ Մենք նման խնդրի առաջ կանգնել ենք, թե դեռ չեն։ Դեռ չենք կանգնել, իհարկե այդ հեղինակային բոլոր իրավունքները պատկանում են ի սկզբանե, երբ որ հեղինակները բերում են իրենց երկերը, իրենք են պատասխանատու դրա համար, եւ նույնիսկ եթե տեսել եք մեր առաջին հաղորդումը, այնտեղ երկեր կային եւ անդադ երկիչները փորձում էին նմանացնել այս երկը որևէ երկին, ինչ որ նոտաներ էին գտնում նման, ասում են այս երգը միգուցե այս երգին է նման եւ այլն։ Ես որպես երաժիշտ չեմ կարող վստահ պատասխանել ձեր հարցին։ Միգուցե ես էլ դեռ ճիշտ է, փոքրիկ հատվածներ կան, որ ինչ որ ուրիշ երգեր են հիշեցնում, բայց կոնկրետ իր ֆորմայով։ Ի վերջո ասեմ, այդ երգերը շատ են փոքր։ Միգուցե խոսքերը, այն խոսքերը, միգուցե մի խոսքը, որ այն երգում էր կա, ես դու նա հերոստատեսային տարբերակով մի քիչ խոհանոցը շատ է, դա չի հոգնածնում հերոստատի տողին, որովհետև համերգային հատվածը կարճ է զդիտում եւ խոհանոցային այդ երկը ընտրել, ձայն փոխել։ Կամ միգուցե հենց դա է հետաքրքիր։ Ինձվում է հենց դա հետաքրքիրը, մենք մտածեցինք, այսպես է, երկի ծնունդ, հա, սկզբից մինչև վերջ։ Ինձ որպես հասարակ հերոստատի տողի, ինձ նույնիսկ ոչ որպես հասարակ հերոստատողի, ինձ շատ հետաքրքիր էր, որտեվ ես էլ շատ process-ներին առաջին անգամ էի ծանոթանում։ Ես անձամբ, երբ որ սյուժեները հավաքում ենք եւ կտրտում ենք, ասում եմ, վայ, այս պահն էլ է հետաքրքիր, բայց ես էլ է հետաքրքիր։ Ինձ օրինակ որպես հերոստատի տողի, երևի թե հետաքրքիր կներ հենց այդ խոհանոցը,
Եվ նախագիծը հենց դրա համար էր մտածված, որ նաև հեռուստատողը հնարավորություն տեսնի, ունենա տեսնելու, թե ինչպես են այդ երգերը մի գուցե ոչ մի բանից դառնում վերջում շատ հետաքրքիր երգեր, որտեվ Սերգեյը շատ ճիշտ ասաց, կարող է շատ հասարակ մեղեդի լինի, այնպիսի գործիքավորում վերջում, այնպիսի պատկեր, այնպիսի տեսահոլովակ կարվի, որ բոլորը ասեն, վաո։ Ես դու բզնալի, իսկ ակովը սորը ռաստի։ Գիտեք, նաև Հայաստանի մասին ասեցիք, ևս մի բան հիշեցի, երեք Facebook-ով բավականին շատ կոմենտներ էի երկրորդ կիսաեզրափակչի հետ կապված Սերգեյու։ Կատալոնիա։ Սերգեյ, քո էջին միշտ եմ հետևում, շատ հետաքրքիր է։ Եվ կոմենտներ եմ գրում, դու գիտես։ Եվ տարբեր էին կարծիքները, ես երբ ու երկու երկ կատարեց, որ ընտրել էր երկրորդ տարբերակով և երրորդ տարբերակով, և շատերը գրում էին, վայ, ժյուրին սխալ էր, ինքը պետք է այս կատարում ընտրել, ոչ թե այն, բայց ու այդ վերջում Սրբուհին ինքը դժգոհեց, բայց ասեմ, որ ամենահետաքրքիրը այն է, որ ինքը Սրբուհին, ինչպես և ժյուրին, այդ երգը իր համար ընտրել է որպես երկրորդ տարբերակ, հենց դրա համար էլ ժյուրին նախապատվությունը տվեց իրեն, երբ որ ես ասում այդ ճիշտ կողմնորոշվելու և մտածելու ունակությունը, երբ որ իրենք լսում էին այդ երգերը, և Գարիկի հետ էր Սրբուհին, Գարիկ ասեց, «Ես երգը ընտրի Հայաստանի մասին է», չէ, որ մենք ընտրում ենք երգ, որը հետո պետք է հիթ դառնա, այսինքն պետք է մարդիկ քվեարկեն։ Սրբուհին այնքան կամուկածի մեջ էր ու Գարիկի խորհրդով հենց ընտրեց այդ երգը, և վերջում աշխատանքի ընթացքում հասկացավ, որ մի գուցե հասկացավ, որ այդ երգը այդքան էլ իր սրտով չէ, բայց սա նախագծի հենց այդ ֆիշկաներից մեկն է, այդպես կարելի ասել։ Անդրե Սիմոնյանը Նարեի հետ նույնպես համոզում էր Նարեին, որ այդ Հայաստան երգը ընտրի անպայման, Նարեն ասեց, ոչ, և չընտրեց, շատ գոհ էր իր երգից։ Աննա ջան, քեզ շատ դժվար է ընդմիջել իհարկե, բայց ես պետք է ընդմիջեմ, ընդմիջեն գոհազդով։ Գոհազդ մեր եթերում։ Ամբողջ տաղավարը լցրել նախշերով, ես եմ կնիկ ուսուսանում, ստան չայ լցրան, չայ լցրան, Ստեփոշին մարդին, Ստեփոսա, հերիք հավա։ Նորից բարելուց բոլորին և շնորհակալություն մեր հովանավորներին, մեր հաղորդման հովանավորն է իմա բժշկական կենտրոնը, այստեղ դուք կարող եք ստանալ համակարգչային լիակատար ախտորոշում, որը ստուգում է բոլոր օրգան համակարգերի ֆունկցիոնալ վիճակը, կատարվում է նաև 4D սոնոգրաֆիա, միկրոալիքային ռադիոթերմոմետրիկ հետազոտություններ, որոնք ունեն առավելագույն ճշգրտությունն ու անգամ ցուցված են հղիներին, իմա հետազոտվեք և առողջ եղեք, հասցեն… 33 կոտորակ 1։ Իսկ մենք շարունակենք եթերը պրեմիերա նախագծից ենք խոսում, և հարցս քեզ Արաքսիա, դու երգում ես այն ինչ ունկնդիրը պահանջում է, թե ունես ուրույն ոճդ, որովհետև դու համ ժողովրդական ես երգում, համ էստրադային։ Ինձ թվում է դու դեռ չես ընդունել, ինչն է, էլի։ Կա տենց բան, որ ինքս իմ մեջ այդ կոնֆլիկտի մեջ եմ, որովհետև ներսից և նա իմ մեջ խոսում, և նա տենց փոքր ոճիկներ են խոսում, հիմա փորձում եմ ինձ իրոք գտնել։ Քեզ ինչ-որ բան հունից հանում, հա։ Չէ։ Չէ։ Դրա համար չես գտնում։ Դրա համար չես գտնում։ Այո, շատ հանգիստ ես երևի դրա համար, հա։ Ինչ որ հանրությունը ցանկանում է, որ մատուցվի, այսինքն ինչ մատուցվում է, դա շատ հանրությունը ասեմ, դա ցանկանում։ Ռաբիս, ես հենց դա եմ ուզում ասել, որ պարզապես ինչ մատուցվի, հենց դա էլ կմարսվի։ Այս պարագայում պետք է ուղղակի ճաշակով և երաշտությունից հասկացող մարդիկ համախմբվեն ու մատուցեն մի ահամուր ուժերով կոնկրետ ոճային ինչ-որ մի երաշտություն, որ արդեն հանդիսատեսը կարողանա տարբերակի, քանի որ հիմա շուկայում կան ուղակի… Բազարում, ես կասեմ… Բազարում… Կենթանաբանական այգում լավ աճած… Շուկայում կան ուղակի շատ ինչ-որ… Տարբեր ոճեր։ Տարբեր ոճեր, հա, չեմ կարող ասել տարբեր ոճեր, ուղղակի ավելի ցածրորակ երաշտություն, դա է պարզապես մատուցվում։ Հանրությունը այս պարագայում ինչ տաս դա վերցնում է։ Հանրությունը Բյորք ա ուզում լսի, բայց դա էլ մատուցվում, հասկանում ես, դա։ Ինչ տաս դա էլ կմատուցվի, պարզապես ուզում եմ, որ համախմբվածությունը հենց այստեղ է։ Արաքսիա, իսկ հետաքրքիր է, այս պրտարում որոշակի դիպրոց անցար և ոչ ձեռք բերեցիր, իսկ պրեմիերա նախագիծը քեզ ինչ է տալիս։ Պրեմիերա նախագիծը քիչ առաջ խոսեցինք, որ ամեն մեկը կարողանում է հենց իր ոճով հանդես գալ, այսինքն տվյալ երգը լսում եմ լրիվ այլ ոճի մեջ, ու հնարավորություն է տալիս, որպեսզի մասնակիցը կարողանա իրոք մտածել, հասկանալ ինչ ձևով նա կարող է տվյալ երգին հաղորդել ֆիշկա, տվյալ երգին տալ նոր շունչ, որպեսզի տարբերվի նախորդից։ Քեզ հետ աշխատում է Հայկոն երգիչ։ Այո։ Ինչպես ստացվեց ընտրությունը։
ընթացքի մեջ է, այո, մեր շփումն էլ երկի հետ կապված։ Ինչպես ստացվեց, ես նրան խնդրեցի, որպեսզի նա ինձ հետ գա, առհասարակ սիրում եմ նրա երաժշտական ճաշակը, փորձենք միասին հասկանալ ինչ որ դեմո վիճակից երաժշտական ինչ կարող ենք ստանալ, եւ արդյունքում ստացանք ու հենց իմ առաջին ընտրած երգն էլ անցավ։ Չի համար շատ ուրախ եմ։ Քան որ ասացի նախագիծը մի քիչ ձգվեց, այսինքն առաջինը կարահանումից մինչև վերջինը բավականին ժամանակ է անցել, Լուսնե Աղաբեկյանը արտասահմանի հետ կապված նախագծեր ուներ եւ չկարողացավ մասնակցել երկրորդ կիսաեզրափակչին, այնպես որ ունենք 6 երգ, 6 մասնակից, արդեն գործիքավորած երգեր եւ այսպես աշխատանքային հոլովակներ, որոնք իրենցն են ամեն դեպքում։ Հաղթողը Շանթ հեռուստաընկերության հաղթողը ստանալու է տեսահոլովակ եւ երգը մտնելու է ռադիովանի ռոտացիայի մեջ եւ տեսահոլովակը արդեն կպտտվի տարբեր հեռուստաալիքներով, ասեմ որ ռադիովանը եւ Դար 21 իրենք իրենց հերթին են հայտարարելու քվեարկություններ եւ ռադիովանի հաղթողը մեր հաղթողի հետ միասին այդ երգն էլ կներառեն ընդհանուր ջենթ ռոտացիայի մեջ եւ Դար 21-ն էլ ինչ որ մրցանակ կպատրաստի իր հաղթողի համար, չէ՞ որ դասարանները տարբեր են, հա, ռադիոինը, Դար 21-ինը, Շանթինը։ Իսկ մեր հաղթողը արդեն կորոշվի գալա համերգին մոտավորապես կես ժամ ուղիղ եթերում քվեարկությամբ։ Լավ, Աննա, ինձ նաև հետաքրքրում է ժյուրիի կարծիքը, որը մի փոքր անհասկանալի է, որովհետև ժյուրին կարող ունենա սեփական ուղակի օբյեկտիվ կարծիքը եւ հայտնի։ Երկը դուրս գալիս է թե ոչ, բայց դա ազդում է երկչի բնականաբար թե գնահատականի, թե ճանաչված լինելու համար։ Ինձ ասում ուղիղ ժյուրի եղած չլինի, հա։ Չէ, նեղ մասնագիտական նկատողություններ կան, դե գիտեք, հա, քանի որ երկուսը տել ժյուրի եք եղել, ինձ հիմա շատ լավ գիտեք ինչքան բարդ է այդ գործընթացը։ Ասա է, ասա, գոնե մեկը։ Ասում եմ, Սերգեյ, եւ քննադատություններ ինչքան են լինում օբյեկտիվ կամ սուբյեկտիվ լինելու մեջ։ Դա միայն մասնակիցների օգտին է արվում։ Այո, գիտեք, որ արվում է միայն մասնակիցների օգտին։ Մեր մոտ արդեն կարծես թե մասնակիցներ չեն, հա, երկիչներ են, արդեն ինչ որ չափով կայացած, եւ ժյուրին ընտրում է, ժյուրին չի գնահատում երկչի վոկալային տվյալները կամ չի ասում՝ դու լավ երկիչ ես, վատ երկիչ ես, նա ընտրում է այն տարբերակը երգի, որը ըստ իրենց կարող է դառնալ հիթ։ Այդ իսկ պատճառով մեր ժյուրին ներգրաված են ռադիովանի տնօրենը, որը որ հետագայում հնարավորություն ունի այդ երգը հիթ դարձնելու կամ ոչ, Դար 21-ի տնօրենը, այսինքն մեր մոտ ներկա են մեդիաների ներկայացուցիչներ, որոնք որ օգնելու են այդ երգին առաջ գնալու։ Եվ երկու երգիչ, Անդրան եւ Արսեն Սաֆարյանը, որոնց երգերը շատ հաճախ դառնում են առաջատարը եւ առաջին հորիզոնականներում են լինում հիթ շքերտներում, այսինքն մարդիկ, որոնք գիտեն թե ինչպես կարելի է ստանալ հիթ։ Ինչ է կարծում նախագիծը ստացվել է եւ դուք ունեք հավանած երգ։ Իմ կարծիքով անշուշտ այո, կան բավականին շտկումներ, որոնք որ մենք առաջին եթերաշրջանը անելուց նկատել ենք եւ երկրորդին կփորձենք այդ շտկումները անել։ Ես ունեմ հավանած երգեր, ասեմ որ այս 6 երգերից 3-ը հավանում եմ շատ իմ ճաշակով, եւ ունեմ Արաքսիան ժպտում է, Արաքսիա երգը հավանում եմ շատ։ Ինձ թվում է, քանի որ երկու շաբաթ քվեարկություն են լինելու, Արաքսիան էլ կարող է ասել, թե ինչի իր երգի համար օրինակ պետք է քվեարկի հեռուստադիտող։ Արաքսիա, իսկ կա քեզ համար երգ, որ լսել ես ուրիշի կատարմամբ եւ շատ հավանել ես, այկու ձեր հենց այդպես երգեր։ Իմ մեր մասնակիցներից։ Հա, իհարկե։ Չէ, տեսնում եք։ Չէ, չէ։ Ես կտեղ ասեմ։ Սոնայի կատարումն էլ եմ շատ հավանում։ Սրբուհու Հայաստան երգն էլ եմ շատ հավանում կատարումը, հետաքրքիր ինտերպրետացիայով, հետաքրքիր ձեռագրով, ինչի որ պարզապես նմանակում չի, ուղղակի սիրում եմ, երբ որ անհատի ձեռագիրը երևում է։ Իսկ գիտես, ես օրակ եթե ինձ լիներ, եթե ինձ հարցնեին, հա, ինչ որ կան ինչ որ երգեր կան, որոնք որ ես այսպես կարկել էի, որ երկեր, ասենք, այսինքն, նո ասենք, դասենք ռաբիզը պարզը, որ ասենք 6-8-ի ասենք մեջ չկա, չէ, ինչ որ մեկը, ասենք ես քանայի նաև Հայաստան եւ Երևան բարերը, ասենք, որովհետեւ ամենահաջողված երկերը դա սիրո մասին է, համաձայն ես այդպես։
Ես մի քիչ համաձայն չեմ, չէ՞ Սերգեյ։ Ես էլ։ Եկեք հենց այս նոտա ավել ավարտենք մեր ծրագիրը, որովհետև ժամանակը մոտեցավ ավարտին։ Ձեզ մաղթում ենք հաջողություն, հուսամ կգա մի ժամանակ, որ պրեմիերա նախագիծը նաև կվաճառենք արտ երկրում և այն կիրականացնեն հենց ձեր ստեղծածով։ Ասեմ, որ Վարդուճա, դա քո աշխատավարձի վրա չի ազդի։ Մնացեք բարով, այսօրվա այսքանը։